Տիկին Անդրեասյան, դուք 2025 ուսումնական տարվա սկզբին հայտարարեցիք, որ դպրոցները չեն լինի, որոնք չեն ունենա դասագրքեր, այսինքն կապահովի բոլոր դպրոցներում դասագրքերը, բայց ունենք դեռ դպրոցներ, որտեղ չկան դասագրքեր եւ ծնողները ստիպված են կամ տպել, կամ գնել դասագրքերը։ Տեղյակ եք արդյոք խնդրից, ինչպես է կարգավորվում եւ թույլ տվեք օգտվել առիթից, քանի որ դպրոցում ենք էլի գտնվում, երկրորդ հարցը բարձրացնել։ Ցավոք դպրոցներում շրջանառվում են նաեւ թմրամիջոցներ, անցած տարի էլ դեպքեր գրանցվեցին, այս մասով նախարարությունը ինչ է անում կանխելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դասագրքերի մասով, հարգելի լրագրող, պիտի խնդրեմ, որ դուք կոնկրետ լինեք, որովհետև ես ասում եմ, որ որևէ դպրոց չի ստացել պակաս դասագիրք, եւ եթե դուք խոսում եք այն մասին, որ ինչ-որ նյութեր պետք է բազմացվեն, ամենայն հավանականությամբ խոսում եք այն առարկաների մասին, որոնք դասավանդվում են մոդուլներով, ոչ թե դասագրքերով։ Եվ պիտի խնդրեմ, որ դուք կոնկրետ լինեք, որովհետև ես ինչ որ ասել եմ, իմ ասածը այն է, ինչ որ իրականությունն է։ Բոլոր դասագրքերը, որոնք մրցույթների արդյունքում ընտրվել են, տպագրվել են եւ բաժանվել են դպրոցներին մինչեւ սեպտեմբերի 1-ը այն քանակներով, որոնք որ դպրոցների կողմից պատվիրված են եղել։ Այդտեղ այլ հարց, դա մեկնաբանության հարց էլ չի։ Դուք կարող եք որպես լրագրող մեզ գրավոր հարցում ուղարկել, մենք ձեզ դպրոց առ դպրոց պատվիրված դասագիրք, առարկա, ստացված դասագիրք օրով տեղեկատվությունը տանք, որպեսզի կներեք այս անհասկանալի ու անորոշ, մեղմ ասած, լուրերը, որովհետև իմ կարծիքով դա ոչ թե լուր է, այլ ապատեղեկատվություն է, շարունակաբար չտարածվի։ Եթե ձեզ իսկապես հետաքրքիր է այդ հարցը, ուղարկեք այդ, մենք ձեզ ամբողջությամբ կտանք ըստ առարկայի, ըստ դասագրքի, որ դպրոց քանի հատ է գնացել եւ ինչքան է պատվիրված եղել։ Եկեք այն խոսակցությունները շարունակենք, որոնք որ ունեն որևէ հիմք եւ որևէ այլ տրամաբանություն, բացի ինչ որ օրակարգեր սպասարկելը։ Ինչ վերաբերում է ձեր, ուրեմն, երկրորդ հարցին, եթե հիշեցնեք, դա շատ կարևոր խնդիր է։ Մենք այս ուսումնական տարին հայտարարել ենք անվտանգ եւ ապահով կրթության տարի, նպատակ ունենալով նաեւ բարձրացնել մեր երեխաների իրազեկվածությունը եւ մեր ուսուցիչների իրազեկվածությունը տարբեր հարցերից։ Դա միջգերատեսչական աշխատանք է, այստեղ մենք շատ ակտիվ աշխատում ենք ներքին գործերի նախարարության եւ մյուս գործընկերների հետ։ Եվ պետք է ասեմ, որ պարբերաբար երևի դուք էլ տեսնում եք հաղորդագրություններ թմրանյութերի ինչ որ խմբաքանակներ գտնելու, դրանք հայտնաբերելու, տարբեր հանցագործ խմբեր վնասազերծելու մասով։ Մենք ինչ կարող եմ ասել, մենք մեր կողմից շատ աչալուրջ ենք, մեր բոլոր դպրոցները վստահաբար տեղեկացված են եւ առաջին ահազանգողն են այն դեպքերում, երբ որ նկատում են որևէ կասկածելի բան, եւ շատ հաճախ խնդիրների մասին ահազանգում են դպրոցները։ Ցավոք, մենք ապրում ենք մի իրականությունում, որտեղ թմրանյութերը մեր իրականության մասն է, մի մաս են, որը չպիտի լինի, բայց կա, եւ դպրոցները պաշտպանելու կարիք կա։ Այստեղ ես մեր անելիքը տեսնում եմ անվտանգության ստանդարտների սահմանման եւ դրանց իրացման մեջ։ Օրինակ, մենք հիմա քննարկում ենք, նայեք, այստեղ դպրոցի մուտքը չէ, մենք մտանք ուղղակի դպրոց, բայց մենք առաջիկայում կունենանք նաեւ դպրոցի մուտքի սահմանափակող հատվածներ, որոնք որ թույլ չեն տա այսպես առանց ուրեմն խոչընդոտի մուտք գործել դպրոց։ Տեսախցիկներով հագեցումը բոլոր դպրոցներում, հատկապես ավագ դպրոցներում, որտեղ դեռահասության տարիք է, պարբերական այցերը եւ կապը համայնքային ոստիկանության հետ։ Ես շատ եմ կարեւորում, համայնքային ոստիկանները այն մարդիկ են, ովքեր իրենք էլ պետք է աչալուրջ լինեն եւ աշխատեն դպրոցների հետ։ Հետեւողական, համակարգված, համատեղ աշխատանք, սա պիտի անենք եւ մեր երեխաներին էլ զուգահեռ իրազեկենք։ Այսօր տեսաք, մենք կենսաբանության դասին վնասակար սովորությունների շուրջ նախագիծ էին անում։ Սա ինչի՞ մասին է։ Նրա մասին է, որ ընտրվում են այն թեմաները, որոնք նաև մեր երեխաներին կիրազեկեն վտանգների մասին եւ նաև կկանխարգելեն այդ վտանգների նրանց ենթարկվելը։ Շնորհակալություն, ներողություն։ Ես նախարարություն հարցում ուղարկեմ նաև ծնողների բողոքները գրքերի բացակայության համար, մասնավորապես Դավթաշենի դպրոցներից մեկում երրորդ դասարանի մայրենի գիրք ես Ուղարկեք։ Ես խնդրում եմ անպայման ուղարկեք, մենք էլ կփորձենք հասկանալ ինչպես է այդպես տեղի ունեցել, որովհետև չի կարող երրորդ դասարանի մայրենի գիրք պակաս տրվել դպրոցին։ Ուղարկեք, կհասկանանք ինչ խնդիր է։